Հա, ամուսնացած չեմ, չեմ եղել եւ առայժմ չեմ պատրաստվում։ Դատված չեմ եղել։ Եթե չհաշվենք տնային կալանքները մորս դատավճիռով։ Արտասահմանում բարեկամներ ունեմ շատ-շատ։ Սփյուռքի ամբողջ հայությունը։ Ուրիշ էլ ասելու բան չմնաց։ Սա էլ ձեզ ինքնակենսագրություն։ Սպարապետի խոսքերն ու գործերը մինչ այսօր ոգեշնչում են մեզ։ Նա ոչ միայն պետական գործիչ էր, այլ նաև հայրենիքի նվիրյալ զավակ։ Դժվար ու ճակատագրական ժամանակներում նա կանգնեց ժողովրդի կողքին, հավատ ներշնչեց և ուժ տվեց պայքարելու ու հաղթելու համար։ Այսօր մենք գլուխ ենք խոնարհում նրա հիշատակի առաջ, բայց նաև հպարտությամբ բարձր ենք պահում մեր հայացքը, քանի որ նա մեզ թողել է մեծ ժառանգություն՝ սեր դեպի հայրենիք։ Մենք, որպես 7-րդ դասարանի աշակերտներ, խոստանում ենք լավ սովորել, լինել ազնիվ ու հայրենասեր, որպեսզի արժանի լինենք մեր մեծերի թողած ժառանգությանը։ Ուրա,